Right. Good evening. Dr. Clark, good to see you again. Yes, good to see you. Thanks, mate. How was your weekend? Well, busy. We're doing a whole health program at our local church with other doctors and Right, okay. Keeping you healthy. Alright, good evening again, and to our YouTube viewers as well. Currently, we're live on YouTube. So we're still getting the hang of all the technicalities and the issues, trying to get all that sorted and smooth flowing. But I think we're getting better now, so that's good. So welcome back to everyone that is watching and attending, and welcome to those who are joining us for the first time as well. We'd like to let you know that most of our programs are on our YouTube channel. Most because some videos were removed the other day, so our content is on Rumble as well, and soon we'll put the programs on other platforms that don't use certain censorship. So we'll keep you posted and updated about that. We put the websites in the comment section, the Clark's website, and you can find recipes and presentation handouts and more on his website as well. So we'll post that shortly. We'll also have our Facebook and YouTube and Rumble channels which will be posted too, so you can have a look at content there. We'd like to encourage you to have a look at the information that we do have. We don't know how long they'll be on the internet for, so download the videos if you're able to somehow. We'll be working on a website as well, a different website shortly, so we'll inform you when that's ready. So thank you again for joining us for this evening and this presentation, and we'll kick it off. Okay, so I will greet to the Armenian-speaking viewers. Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր մշտապես մեզ միանում են, ողջունում ենք նաև նրանց, ովքեր որ առաջին անգամ են մեզ միացել, եւ նաև նրանց, ովքեր որ մեզ նայում են YouTube-ով։ Մեր սեմինարների մեծ մասը կարող եք գտնել YouTube-ով մեր էջին, ինչու մեծ մասը, որովհետև YouTube-ից հեռացրել են մեր սեմինարներից մեկը, դրա համար ամբողջ մեր սեմինարները կտեղադրենք Rumble-ում, նաև աշխատում ենք այլ հարթակների հետ, շուտով այլ հարթակներում կտեղադրենք մեր նյութերը, մեր սեմինարները, քանի որ այնպես է թվում, որ ավելի ապահով է այլ հարթակներում։ Մեկնաբանությունների վանդակում նորից հիշեցնենք, կտեսնեք բժիշկ Clark-ի սայթը, որտեղ կգտնեք տարբեր բաղադրատոմսեր, բուսական, անվճար ինֆորմացիա, առողջապահական եւ այլն։ Մեկնաբանություններում կարող եք տեսնել նաև մեր Facebook-յան էջը, YouTube-ի եւ Rumble-ի էջը առայժմ։ Ներբեռնեք, քաշեք, պահպանեք ձեր համակարգիչների մեջ այս ինֆորմացիան, քանի որ երբեք չենք իմանա, թե ինչքան ժամանակ ինտերնետում կմնա այն, քանի որ ինչպես նշեցինք, արդեն իսկ նյութերից մեկը հեռացրել են YouTube-ից։
ձեր ընկերների հետ կիսվեք, տարածեք, քանի դեռ հնարավոր է։ Շուտով կսկսենք աշխատել մեր ինտերնետային էջի վրա, մեր վեբսայթի վրա եւ դրա մասին էլ բոլորին կինֆորմացնենք։ Շնորհակալ ենք կրկին, ողջունում ենք կրկին բոլոր նրանց, ովքեր մեզ միացել են, եւ սկսենք մեր այսօրվա սեմինարը։ So, Dr. Clark, whenever you're ready, you can start the presentation. The screen sharing is now activated. Okay. All right. Do you see my slide? Yes, we do. Wonderful. Okay. All right. Well, why don't we start with a word of prayer? That be all right? Sounds good. Dear Father in heaven, we're thankful this morning or this evening or wherever we are in the world that your blessing can be with us. We know that there's a lot of health issues that people face. Lord, as we address these, we pray that they'll be practical and be a blessing to those that listen. And we thank you in Jesus' name. Amen. Amen. Okay, well, I've titled our talk, Ideal Weight, Achieve It Naturally. Այսօրվա մեր նյութի վերնագիրն է իդեալական կամ կատարյալ քաշ, ինչպես դրան հասնենք բնական ձևով։ And there are unnatural ways of achieving ideal weight, but there are natural ways. Կան անբնական ճանապարհներ կատարյալ քաշին հասնելու եւ կա բնական եղանակներ դրա համար։ One of the most successful weight loss pills of all time was so successful you could take one pill and you could be losing weight for life. Ամենահաջողակ ուրեմն քաշ կորցնելու հաբերից մեկը այնքան հաջողակ էր, որ կարող էիր ընդամենը մեկ հատ ընդունեիր կամ խմեիր եւ ամբողջ կյանքում մնայիր նիհար։ And what was in the pill? Եվ ինչ էր այդ կոճակի կամ դեղահաբի մեջ։ Wouldn't that be wonderful? One pill and the weight loss problem is fixed? Ինչքան հրաշալի կլիներ, չէ՞, ընդամենը մեկ կոճակ կամ մեկ դեղահաբ եւ մեր քաշի խնդիրները լուծված են։ Well, that pill had tapeworm larvae in it. Այդ կոճակը իր մեջ պարունակում էր երիզորդի թրթուրներ։ Yes, and that's a bit of a scary thing. Մի քիչ իհարկե վախենալու բան է դա։ Now, in New York State, a couple of teenage girls decided to sue McDonald's in court because McDonald's made them fat. Նյու Յորքում այսպիսի դեպք է գրանցվել, որ երկու դեռահաս աղջիկներ որոշեցին, որ դատի տան McDonald's-ին, որովհետև McDonald's-ներ իրենց գիրության պատճառը։ Well, it didn't come out right for them in court because the court said, well, who bought the food and who fed you the food? Դատարանում նրանք մեծ հաջողության չհասան այնքան էլ, քանի որ դատարանը նրանց հարցրեց, ով է գնել ուտելիքը եւ ով է ձեզ ստիպել որ ուտեք։ So there is a bit of personal responsibility in all this. Մի քիչ անձնական պատասխանատվություն կա այս ամենի մեջ, իհարկե։ A lot of countries experience a lot of what we call obesity or overweight. Շատ երկրներում կա այսպիսի խնդիր, որը կոչվում է ավելորդ քաշ կամ գիրություն։
And you can see on a map of Australia, the darker the red color, the higher percentage of the people in that area that are obese or overweight. Օրինակ Ավստրալիայում տեսնում ենք, որ ինչքան կարմիրի գույնը մուգ է, այնքան ավելի շատ է այդ քաշի խնդիրները տարածված։ Same is true of most Western countries. Նույնը ճիշտ է շատ արևելյան երկրների մասին ասելը։ And since most of the world is getting overweight, you'd think that it must be something so important that maybe the Bible would have talked about it. Եվ քանի որ ամբողջ աշխարհը խնդիր ունի քաշի հետ կապված, ավելորդ քաշի կամ գիրության հետ կապված, կարելի է մտածել, որ Աստվածաշունչը նույնպես կխոսեր այդ թեմայով։ And indeed, in Matthew 24, we're told, but as the days of Noah were, so shall also the coming of the Son of Man be. For as in the days that were before the flood, they were eating and drinking, marrying and giving in marriage until the day that Noah entered the ark and knew not until the flood came and took them all away, so shall also the coming of the Son of Man be. Մատթեոս 24:37-ից 39-րդ համարներում կարդում ենք. Եվ ինչպես Նոյի օրերը, այնպես կլինի եւ մարդու որդու գալուստը, որովհետեւ ինչպես որ էին ջրհեղեղից առաջ եղած օրերը, ուտում էին եւ խմում էին, գին էին առնում եւ մարտի էին գնում, մինչեւ այն օրը, որ Նոյը մտավ տապանը, եւ չգիտեցին, մինչեւ որ ջրհեղեղն եկավ եւ ամենքը վեր առավ, այնպես կլինի եւ մարդու որդու գալուստը։ And so it especially comments on eating and drinking. Well, we all eat or drink, but I feel that the comment was there because they were eating and drinking to excess. Մեկնաբանությունը այնտեղ կամ կարծիքը ուտելու եւ խմելու մասին չի վերաբերվում հենց ուտելուն եւ խմելուն, քանի որ մենք բոլորս էլ ուտում եւ խմում ենք։ Խոսքը այստեղ ավելորդության մասին է, այսինքն ուտել եւ խմել չափից դուրս։ Well, our talk today will talk about the fact that obesity can be reversed with simple lifestyle changes. Կխոսենք այն մասին, թե ինչպես գիրությունը կարելի է սովորական կենսակերպային փոփոխություններով ուղղել։ And so what we want to learn in this presentation is the causes of obesity, tips on diet, physical activity benefits, the science behind willpower and success, and that's what we'll cover. Այսօրվա մեր սեմինարի ժամանակ մենք կխոսենք հետևյալ կետերի մասին, ինչն է պատճառը գիրության, սննդակարգի խորհուրդներ, ֆիզիկական ակտիվության կամ վարժությունների օգուտները եւ ինչ գիտություն կա մեր կամքի ուժի ետևում թաքնված։ Now, the way we define obesity is based on a scientific model which compares your height to your weight, and this is done by usually a chart, but the scientific construct is to call it body mass index. Գիտությունը սրան անվանում է մարմնի զանգվածի ցուցիչ կամ մարմնի զանգվածի ինդեքս, որը համեմատում է քաշը քո հասակի հետ եւ եզրակացության է գալիս, թե քո քաշը համապատասխանում է արդյոք քո մարմնին, թե ոչ։ Now, one of the reasons that we worry about this has to do with the fact that if you're overweight or obese, your risk of other diseases goes up. Մենք անհանգստանում ենք հիմնականում այս խնդրի համար, քանի որ եթե մեր քաշը պետք եղածից ավելին է, այլ հիվանդությունների հավանականությունը աճում է։ And if we look at all these other diseases, we discover that if you have obesity, your risk of, for example, heart disease goes up by 50%.
Երբ որ նայում ենք այս բոլոր հիվանդություններին, տեսնում ենք, որ եթե մեր քաշը ավել է, եթե մենք գիրության խնդիր ունենք, օրինակ սրտի հիվանդություն ձեռք բերելու մեր հավանականությունը 50%-ով աճում է։ Your risk of blood clots go up by 140%. Արյան մակարդուկների հավանականությունը մեծանում է 140%-ով։ And maybe this is one of the reasons why your risk of COVID also goes up dramatically if you're obese. Եվ գուցե դրա պատճառներից մեկն էլ այն է, որ երբ որ դու COVID-ով ես հիվանդանում, երբ որ COVID-ով ես հիվանդանում, ավելի մեծ ռիսկային դասակարգի մեջ կարող ես հայտնվել, եթե գիրության խնդիր ունես։ Also, your risk of diabetes goes up by 250%. Շաքարային դիաբետի հավանականությունն է մեծանում 250%-ով։ And speaking of diabetes, there's other things that it'll affect, and that is your brain. Խոսելով շաքարային դիաբետի մասին, կան այլ բաներ, որոնք կտուժեն ընթացքում եւ դրանցից մեկն է ուղեղը։ And so when it affects your brain, if you are obese and have diabetes, which go together, then your risk of Alzheimer's goes up by 4 times. Եթե դուք ունեք եւ Alzheimer-ի հիվանդություն եւ գերեք, ձեր հավանականությունը so can you repeat that again? Sorry, Dr. Clark. Yes, if you're obese and have diabetes, your risk of Alzheimer's goes up 4 times. Եթե եւ գերեք եւ շաքարային դիաբետով եք հիվանդ, Alzheimer-ի հավանականությունը 4 անգամ ավելանում է ձեզ մոտ։ Another thing that goes way up is your risk of high blood pressure. Եվ արյան ճնշման, ուրեմն բարձր արյան ճնշման հավանականությունն էլ է մեծանում միանգամից։ And it's because all that extra fat requires extra blood vessels to feed that fat. Դրա պատճառը այն է, որ այդ ավելորդ ճարպի պատճառով քեզ պետք է ավելորդ այդքան ավելի երկարության արյունատար անոթներ, որպեսզի արյուն մատակարարի քո օրգաններին։ Now, another thing that you may not realize is that your fat cells produce estrogen. Նաև մի բան, որ գուցե եւ մենք այդ մասին չենք մտածում, այն է, որ քո ճարպի բջիջները արտադրում են էստրոգեն կոչվող հորմոնը։ For example, obese men will develop breast. Օրինակ, ուրեմն գեր տղամարդիկ կարող են նրանց վրա կրծքեր աճել կամ առաջանալ։ And women who are obese are more likely to get breast cancer, and it's much harder to treat the breast cancer because you can't stop the estrogen from the fat cells. Եվ կանայք, ովքեր որ գեր են, գիրության խնդիր ունեն, կարող են կրծքագեղձի քաղցկեղով հիվանդանալ եւ ավելի դժվար է այդ քաղցկեղը բուժել, քանի որ այդ ավելորդ էստրոգենի չափերի պատճառով։ Now, other cancers increase with obesity. Cancers of the pancreas, colon, rectum, prostate, endometrium, gallbladder, cervix, and ovary, as well as the breast. Եվ այլ քաղցկեղների հավանականությունն էլ է աճում իհարկե, եւ նրանցից են ենթաստամոքսային գեղձի քաղցկեղը, հաստ աղիքի, ուղիղ աղիքի քաղցկեղը, շագանակագեղձի, էնդոմետրիումի, լեղապարկի, արգանդավզիկի, ձվարանների եւ իհարկե նշեց կրծքագեղձի քաղցկեղը։ Did you know that obesity runs in families? Դուք գիտեիք, որ ընտանեկան խնդիր է գիրությունը կամ գենետիկայի հետ կապված է։ Even the family dog is fat? Եվ անգամ տան շունն է գեր։
And so we say, well, but we're not related to the dog, but we tend to feed the animal the same way we feed ourselves. Հարց այն է, որ մենք կապ չունենք կենդանու հետ, արյունակցական կապեր չունենք կենդանու հետ, կապը այն է, որ մենք նրան կերակրում ենք նույն կերպ, ինչ մենք ենք ուտում։ So really, one way of looking at this is to say that if you had a gun, that genetics or what you inherit loads the gun, but it's lifestyle that actually pulls the trigger. Ուրեմն կարելի է ասել, որ եթե ատրճանակ պատկերացնենք, կարելի է ասել, որ գենետիկան լիցքավորում է ատրճանակը, իսկ կենսակերպը քաշում է ձգանը։ But there's something more important to understand about genetics. Բայց մի ավելի կարևոր բան կա հասկանալու համար գենետիկայի հետ կապված։ With recent scientific discoveries, we now have learned that genetics is not stagnant. It can change. Մենք վերջի գիտական վերջերս ուսումնասիրությունների ընթացքում պարզում ենք, որ կայուն չէ գենետիկան կամ անշարժ չէ, նա փոփոխվում է։ An example of how genetics can be changed is in the example of the caterpillar that goes into a cocoon or chrysalis and then ends up as a butterfly. Դրա օրինակներից մեկը այն է, որ թրթուրը ուրեմն սկսում է կոկոնի մեջ, հետո դառնում է արդեն թիթեռ։ We call this epigenetics. Մենք սրան անվանում ենք էպիգենետիկա։ And what it is certain genes get turned on or off. Եվ դա կարելի է բացատրել այսպես, որ կոնկրետ գեներ կարող են միանալ կամ անջատվել։ So in the human being, depending on your lifestyle, certain genes get turned on or off. Եվ մարդու տարբերակով որոշ գեներ կարող են միանալ կամ անջատվել կախված կենսակերպից։ And the way it works is if you change your lifestyle, the genes start changing within 6 weeks to be either turned on or off. Եվ եթե կոնկրետ կենսակերպ ենք սկսում կամ հետևում ենք կոնկրետ կենսաձևի, մեր գեները կարող է միանալ կամ անջատվել մոտավորապես 6 շաբաթվա ընթացքում։ So whereas your family might have been overweight, you can change whether or not you are going to be overweight and your genetics associated with that just by changing your lifestyle. Անկախ նրանից, թե քո ընտանիքը ավելորդ քաշ ունի, գերը թե ոչ, կարող ես դու քո կենսակերպի հետ կապված փոփոխել, թե դու արդյոք գեր կլինես, թե ոչ։ So you get to choose. Your life and health habits are yours alone to choose, and you are a reflection of those choices. Դու միայն դու ես ընտրում քո առողջությունը, քո սովորությունները եւ դու քո ընտրությունների արտացոլումն ես։ So let's talk about the lifestyle habits. Եկեք խոսենք կենսակերպի սովորությունների մասին։ For example, if you're not very active and you have a job where you have to sit for 8 hours, your risk of gaining too much weight is 20% higher. Օրինակ, եթե այնպիսի աշխատանք ունես դու, որ 8 ժամ պետք է նստած մնաս, քո գիրության հավանականությունը 20%-ով աճում է եւ շաքարային դիաբետի հավանականությունը աճում է 28%-ով։ And your risk to diabetes goes up as well. Եվ քո շաքարային դիաբետի հավանականությունը մեծանում է իհարկե։ What it has to do with is how much energy you are expending versus how much energy you are eating. Եվ դա կախված է նրա հետ, թե ինչքան էներգիա ես դու օգտագործում ուտելիքի տեսքով եւ ինչքան ես ծախսում։ There needs to be a balance between the two.
Կարևոր է որ հավասարակշռվածություն լինի այդ երկուսի մեջ, ինչքան է ներս գնում եւ ինչքան է դուրս գալիս։ And so what you eat, if it has 1,000 calories, but you don't work off 1,000 calories, those calories get stored as fat. Օրինակ, եթե ինչ որ օգտագործում ես ունի 1000 կալորիա եւ չես օգտագործում կերածդ 1000 կալորիա ունի եւ չես օգտագործում այդ կալորիաները, դրանք օրգանիզմիդ մեջ պահպանվում են ճարպի տեսքով։ This sort of suggests that you have to plan your nutrition based on your activity. Առաջարկում եմ, որ ձեր սննդակարգը կազմակերպեք ըստ ձեր ակտիվության։ And I like to think of it in terms of whether you are going to eat to live or you're just going to live to eat. Ես սիրում եմ մտածել այդ ամենի մասին, այսպես ուտում ենք ապրելու համար, թե ապրում ենք ուտելու համար։ Here's a gentleman over here on the left who is going to eat to live. His intake of calories will probably equal his expenditure and his weight should be stable. Այստեղ դուք տեսնում եք այն տղամարդուն, որը որ ուտում է ապրելու համար եւ կախված նրա կյանքից իր օգտագործած կալորիաները պետք է որ հավասարաչափ ծախսվի, ըստ դրա նրա քաշը չի տատանվի։ On the other hand, on the right-hand side, you see two young ladies having a party, and they are just going to live to eat the foods that they think is great. Their intake will probably exceed their expenditure, and their outcome will be to gain weight. Եվ տեսնում ենք աջ կողմում, մյուս կողմից այս երկու կանանց, որոնք որ հավանաբար ապրում են ուտելու համար եւ ուրեմն նրանց օգտագործած կալորիաները ավելի շատ են լինելու, քան նրանց ծախսածը եւ արդյունքում կգիրանան հավանաբար։ The Bible says it this way, Blessed art thou, O land, when thy king is the son of nobles, and thy princes eat in due season for strength and not for drunkenness. Աստվածաշնչում կարդում ենք այսպես, Ժողովող 10:17-ը ասում է. Երանի քեզ երկիր, որ թագավորը տազնվազարմ է, եւ որ իշխաններդ իր ժամանակին են ուտում ուժի համար, ոչ թե խնջույքի համար։ Well, let's talk about that expenditure, getting rid of the calories, how to use them. Եկեք խոսենք կալորիաների ծախսելու մասին, ինչպես ազատվենք դրանցից։ And that would be exercise. So why exercise? Եվ այդ ելքը վարժություններն են կամ մարզվելը, ինչու մարզվել։ It's interesting to note that if all you do is change your diet and reduce the number of calories, you can lose weight, but some of that weight loss will not only include fat, but it'll also include muscle and bone. Հնարավոր է, որ քաշ կորցնեք կամ ավելորդ քաշից ազատվեք միայն սննդակարգի միջոցով, բայց նաև եթե չեք մարզվում, կկորցնեք նաև մկանային զանգված եւ ոսկորների խտությունը կդուժի դրանից։ Whereas if you exercise, you will maintain your muscle mass and your bone mass, and it'll be the fat that will go. Իսկ եթե վարժություններ անեք կանոնավոր, կմնա ձեր ոսկորների խտությունը եւ մկանների զանգվածը չի տուժի եւ ընդհանրապես ճարպը կգնա, ճարպից կազատվեք։ So, you might ask the question, how much exercise do I need? Եթե ուզում եք իմանալ, ինչքան պետք է մարզվել, and a good rule of thumb would be 60 minutes a day. Լավ ժամանակահատված է օրական 60 րոպեն։ So you might be thinking, but I don't have an extra 60 minutes in the day to exercise. Գուցե մտածում եք, ես ավել 60 րոպե չունեմ վարժություններ անելու համար։ But think about it this way, just limit your sitting and your laying to 23 hours a day.
Ձեր նստելը եւ պարկելը սահմանափակեք ընդամենը 23 ժամ դարձրեք։ And your exercise doesn't have to be overdone. It can be moderate, and that way you'll be able to cope with it. Եվ այդ վարժությունները կարող են չափավոր լինել, ոչ չափից ավելի եւ խնդիրներ չեք ունենա։ The best times for exercise, for losing weight, also for diabetes, are just before breakfast and right after meals. Ամենալավ ժամանակը վարժություններ անելու, հատկապես գիրության եւ շաքարային դիաբետի համար, մինչեւ ուտելն է եւ հենց ուտելուց անմիջապես հետո։ And one of the best exercises is walking. Մինչեւ նախաճաշը կներեք եւ ամենալավ միջոցներից մեկը վարժություններ անելու քայլքն է, քայլելը, զբոսնելը։ And you don't have to do your walk, your hour of exercise all at once. You can do a little here and a little there. Եվ պարտադիր չէ, որ այդ մի ժամը միանգամից անեք, մի քիչ կարող եք մի ժամի անել, մի քիչ ուրիշ ժամի։ And whereas a sedentary job increases your risk of obesity, walking can reverse that risk. Եվ նստակյաց, այնպես ինչպես նստակյաց աշխատանքը ուրեմն գիրության հավանականությունը մեծացնում է, զբոսանքը կարող է այդ հավանականությունը իջեցնել։ Okay, well, you might be thinking, but I have terrible arthritis. Well, how can I exercise? Եթե մտածում եք, օրինակ, ես շատ վատ արթրիտ ունեմ, ինչպես կարող եմ մարզվել։ In a big study that looked at this, they found out if they had people start exercising, even though they had arthritis, for example, in the knees, the activity actually improved their pain. It decreased their disability, made it so they walked better without a limp, and they could go faster up and down stairs and walk farther in the same amount of time. Մի հետազոտության արդյունքում պարզ է դարձել, որ մարդիկ, ովքեր որ ունեին նմանատիպ ցավեր եւ խնդիրներ, օրինակ արթրիտ, նրանք երբ որ սկսել են վարժություններ անելը, գուցե եւ սկզբից դժվար է եղել, բայց սկսել են բարելավել նրանց օրինակ ծնկի խնդիրները, այլ առողջական խնդիրներ, սկսել են ավելի լավ քայլել առանց կաղալու եւ ավելի կարճ ժամանակ է պահանջվել նույն տարածություն Around the world, fast food restaurants have increased the portion sizes that each order consists of. Տարբեր արագ սննդի կետերում սննդի չափաբաժինները տարիների ընթացքում մեծացել են։ So you have to ask the question, who decides how much food you're going to eat? Հարց է առաջանում, թե ով է որոշում, թե ինչքան ուտելիք եք ուտելու։ And I would say you need to be in charge of your portion sizes. Եվ ես կասեի, որ դուք պետք է պատասխանատվություն կրեք, թե ինչքան եք ուտում, չափաբաժինը, թե ինչքան մեծ կամ փոքր է։ And one of the things you can do to help manage your portion sizes is to start off by filling your plate with all the food you're going to eat for that meal and don't plan on putting any more food on your plate. Ուրեմն այդ չափաբաժնի խնդիրներից ազատվելու համար կամ ղեկավարելու համար այդ խնդիրները առաջարկում եմ ամանի մեջ տեղադրել դնել այն ուտելիքները, որոնք պետք է ուտեք, մինչև ուտելը սկսելը եւ մի պլանավորեք ավել ուտելիք վերցնել։ And don't shorten your meal times. Just take the extra time that you might have because of smaller portions to chew the food better. Եվ մի կրճատեք ուտելու ժամանակը, քանի որ ավելի քիչ եք ուտում, օգտագործեք այդ ժամանակը ավելի լավ ծամելու վրա։ Now, people who have too great a variety at a meal will tend to eat more food. Մարդիկ, ովքեր որ ավելի բազմազան է իրենց ուտելիքները կամ ավելի շատ ընտրության հնարավորություն ունեն, ավելի շատ են ուտում։
So keeping your meals simple, not too great a variety, having 3 at most 4 food items is very good practice for helping you to control your appetite and lose weight. Լավ միտք է ուտելիքների քանակը կրճատեք 3 կամ 4 տարբեր տեսակի ուտելիքների եւ ավելի քիչ կուտեք։ Now, some foods will make it so that you want to eat more. Կան ուտելիքների տեսակներ, որոնք ձեզ կստիպեն, որ ավելի շատ ուտեք։ And we call those trigger foods. Եվ մենք նրանց անվանում ենք խթանող կամ գրգռող ուտելիքներ։ For example, putting fat in food makes it so people will eat more of that food. Օրինակ ուտելիքի մեջ ճարպի քանակի հետևանքով, եթե շատ է ուտելիքի մեջ ճարպը, մարդիկ ավելի շատ են ուտում այդ ուտելիքը։ So a lot of people will put more fat in their food, and so will the restaurants put more fat in the food. Շատ մարդիկ շատ ճարպ են օգտագործում ուտելիքների մեջ եւ ռեստորաններն էլ են շատ ճարպ օգտագործում։ And if you add sugar to the fat, it makes it even worse. It shuts off your satisfaction signals to your brain, and you are hungry again, and you eat more. Եվ եթե դրան նաև շաքար եք ավելացնում, շատ վատ է, քանի որ այն արգելափակում է ձեր ուղեղի ռեցեպտորները, որը կշտության զգացում է առաջացնում, եւ դուք չափից ավելի շատ եք ուտում։ Another thing that'll affect how much food you eat is if you watch TV while you're trying to eat. Հեռուստացույց նայելը ուտելու ընթացքում նաև կարող է ձեզ ստիպել, որ ավելի շատ ուտեք։ This is a serious issue. Սա շատ լուրջ խնդիր է։ People who watch the television while they eat will eat about 10% more food. Մարդիկ, ովքեր որ ուտելու ընթացքում հեռուստացույց են նայում, մոտավորապես 10%-ով ավելի շատ են ուտում։ And people who watch television for 2 or more hours per day increase their risk of weight gain by 35%. Իսկ մարդիկ, ովքեր որ 2 ժամից ավել են հեռուստացույց դիտում, իրենց ավելորդ քաշի հավանականությունը մեծացնում են 35%-ով։ You see, television watching is not an activity that burns calories. Եթե նկատում եք հեռուստացույց նայելը այնպիսի գործ կամ ակտիվություն չէ, որը որ կալորիաներ կարող է այրել։ In fact, watching television, you burn fewer calories than when you sleep. Ընդհակառակը, հեռուստացույց նայելուց ավելի քիչ կալորիաներ եք օգտագործում կամ այրում, քան քնած ժամանակ։ Now we want to talk about food addictions. Եկեք հիմա խոսենք ուտելիքից կախվածության մասին։ And there's a lot of foods that are very addictive. Some people realize and some they don't. Եվ որոշ մարդիկ հասկանում են, որ իրենք կախվածություն ունեն, իսկ որոշները չեն ընդունում, որ կախվածություն ունեն։ So for example, chocolate is very addictive. Օրինակ շոկոլադը կախվածություն է առաջացնում։ But so are animal products, especially cheese and meat. Եվ նաև կենդանական մթերքները, օրինակ պանիրը եւ միսը։ Wheat gluten tends to be addictive. Ցորենի գլուտենը նաև կախվածություն առաջացնելու հատկություն ունի։ And so are refined carbohydrates such as sugar. Եվ պարզ կամ մշակված ածխաջրերը, ինչպիսին է շաքարը։ In fact, sugar is just as addictive as cocaine. Իրականում շաքարը նույնքան կախվածություն կարող է առաջացնել, ինչքան կոկաինը։ Now, another addictive substance is alcohol. Կախվածություն կարող է առաջացնել նաև ալկոհոլը։ And the alcohol actually has more calories than does sugar. Եվ ալկոհոլը ավելի շատ կալորիաներ ունի, քան շաքարը։ And so people drinking alcohol gain weight.
Մարդիկ, ովքեր ալկոհոլ են օգտագործում, նաև քաշ են հավաքում կամ գիրանում են։ Now, you can make just about any food addictive by adding monosodium glutamate. Եվ կարող եք ցանկացած տեսակի ուտելիք դարձնել կախվածություն առաջացնող, եթե դրան ավելացնեք մոնոսոդիումի գլուտամատ, որը որ համի ուժեղացուցիչ է։ Monosodium glutamate in your food doubles your risk of obesity. Մոնոսոդիում գլուտամատի ներկայությունը ուտելիքի մեջ գիրության հավանականությունը 2 անգամ մեծացնում է։ And there's lots of foods that hide monosodium glutamate. Եվ շատ ուտելիքներ կան, որոնց մեջ թաքնված է այս մոնոսոդիումի գլուտամատը։ For example, if the ingredients say hydrolyzed vegetable protein or sodium caseinate or textured protein or autolyzed yeast or yeast extract or natural flavors or gelatin or seasonings or carrageenan, it may have high levels of monosodium glutamate in any of those ingredients. Եթե տեսնում եք այս նշված բաղադրիչներից շատերը կարող են ձեր ուտելիքի մեջ լինել եւ նույնն է ինչ որ MSG-ն կամ մոնոսոդիումի գլուտամատը դրանցից են ուրեմն բուսական սպիտակուցները օրինակ կամ այլ տեսակի սպիտակուցներ, անգամ սննդային խմորիչը, յիստը, բնական համի ուժեղացուցիչներ եւ այլն։ And so, if you have those ingredients, you might find yourself eating the food to excess and gaining weight and wondering why. Եվ եթե նմանատիպ ուտելիքներ եք օգտագործում, հնարավոր է, որ չափից ավելի շատ ուտեք այդ ուտելիքները, գիրանաք կամ ավելորդ քաշ հավաքեք եւ ասեք ինչի այդպես եղավ։ And so we mention these foods that are addictive because it's the chemical properties of the food that might be driving your eating. And so you have to sort of be aware of that so you aren't taken off guard. Եթե ուտում եք նմանատիպ ուտելիքներ, դուք պետք է իմանաք այդ ուտելիքի քիմիական հատկությունների մասին, որպեսզի պատրաստված լինեք, անակնկալի չգաք։ Now, another thing that will drive you to eat more is if you are drinking sodas with your meal. Ինչն է նաև ձեզ ստիպում, որ ավելի շատ ուտեք, դրանցից մեկը այն է, որ ուտելիքի հետ օգտագործում եք գազավորված ըմպելիքներ։ And so be aware of that, and sodas also have lots of calories. Այս ըմպելիքները գազավորված նաև ունեն շատ կալորիաներ։ In fact, if you drank 2 sodas on top of your usual food intake every day for a year, your weight could go up by 30 pounds. Եթե օրինակ ձեր սովորական ուտելուն զուգահեռ 2 գազավորված ըմպելիք խմեք ամեն օր մի տարի շարունակ, ձեր քաշը այդ մի տարվա ընթացքում կավելանա մոտավորապես 12 կիլոգրամով։ Yes, or 14 kilograms. Yeah, that's what I said. All right. And so if you did that for 2 years, you could gain 28 kilograms. Եթե 2 տարի շարունակեք այդպես, 28 կիլոգրամ կավելանաք։ I mean, you could just keep doing the math there, but people do this. Կարող եք այսպես անverջ հաշվել, բայց իրականում մարդիկ հենց այսպես էլ անում են։ And so, yes, now people might be thinking, but I use sodas that are diet sodas. Մարդիկ կարող են մտածել, բայց մենք օգտագործում ենք դիետիկ ըմպելիքներ, գազավորված։ And you might be thinking you're doing yourself a favor by using the artificially sweetened foods or drinks. Եվ գուցե մտածեք, որ լավություն եք անում ինքներդ ձեզ օգտագործելով արհեստականորեն
արհեստականորեն քաղցրեցված խմիչքները կամ ուտելիքները։ But it's hard to deceive your brain. Բայց ուղեղին խաբելը շատ դժվար է։ What happens is your brain thinks it should have received some calories with that sweetness, and when it doesn't, it tells your appetite to crave more sugar or carbohydrates. Երբ որ մենք օգտագործում ենք նմանատիպ ուտելիքներ, ուղեղին մենք ասում ենք, որ շաքար ենք ուտելու, եւ երբ որ ուղեղը շաքար չի ստանում, ստիպում է, որ մենք ցանկություն ունենանք, որ ավելի շատ ածխաջրեր օգտագործենք, օրինակ շաքար։ Now, speaking of things you drink, there is a drink that can make you lose weight. Եվ երբ որ խոսում ենք խմելու խմիչքների մասին կամ ըմպելիքների մասին, կա այնպիսի իրականում կա այնպիսի ըմպելիք, որ ձեզ կօգնի, որ դուք նիհարեք։ And that is water. Եվ դա ջուրն է։ People who drink plenty of water will end up losing weight. Մարդիկ, ովքեր բավական քանակով ջուր են խմում, նրանք ավելորդ քաշից կազատվեն։ Pure water with nothing in it will raise your metabolism by 25%. Մաքուր ջուրը, սովորական մաքուր ջուրը ձեր նյութափոխանակությունը կավելացնի 25%-ով։ A good rule of thumb is to drink water 30 minutes before a meal to make sure you're well hydrated so you don't eat food to satisfy thirst. Լավ միտք է, որ ուտելուց կես ժամ առաջ խմեք ջուր, որպեսզի ծարավ լինելու արդյունքում ավելի շատ չուտեք, որպեսզի այդ ծարավը հագեցնեք։ Now, in many Western countries, people are not literally eating more food at their meals. They tend to consume far more calories between meals. Շատ երկրներում խնդիրը այն չէ, թե ուտելու ընթացքում քանի կալորի են օգտագործում, խնդիրը այն է, թե ուտելու կամ սովորական ուտելու ընթացքում ինչքան կալորիաներ են օգտագործում, ընթացքում ծամելու մասին է խոսքը։ And people who are obese tend to choose foods to snack on between meals that are full of fat or full of sugar. Եվ մարդիկ, ովքեր որ գեր են կամ ավելորդ քաշ ունեն, իրենց հիմնական ուտելու ընթացքում ընտրում են կամ արանքներում ուտելու, ընտրում են այնպիսի ուտելիքներ, որոնք որ շաքարով կամ ճարպով հարուստ ուտելիքներ են։ So, if you want to stop eating between meals to help you lose weight, then the best thing you can do to change that habit is to drink cold water when you're hungry for food between meals and take a walk. Լավ խորհուրդ է, լավ բան է, որ փորձեք անեք, եթե ձեր հիմնական ուտելուց հետո կամ առաջ հիմնական ուտելու ձեր արանքներում ցանկություն է առաջանում ինչ-որ մի բան ուտել, լավ միտք է, որ սառը ջուր խմեք կամ գնաք զբոսանքի։ Now, the type of food you eat will affect your calorie intake as well. Եվ թե ինչպիսի ուտելիք եք ուտում, նաև դա էլ կազդի ձեր կալորիաների վրա, թե ինչ կալորիականությամբ ուտելիքներ կուտեք։ If you eat soft foods, you tend to eat them fast and you tend to take on more calories. Եթե ուտում եք փափուկ ուտելիքներ, ավելի արագ եք հիմնականում ուտում եւ հետեւաբար ավելի շատ կալորիաներ եք օգտագործում։ On the other hand, if you chew foods well and choose foods that require chewing, then your appetite is shut down faster and you don't gain so many calories or gain weight. Իսկ եթե ընտրում եք այնպիսի ուտելիքներ, որոնք պետք է լավ ծամել, ձեր ախորժակը ավելի շուտ է փակվում եւ ավելի շուտ եք կշտանում։ And starting off the meal with something that requires chewing helps turn your appetite down early on in your
eating process. Եվ հենց սկզբից, եթե դուք ուտելու process-ը սկսում եք այնպիսի ուտելիքով, որի համար պետք է որ շատ ծամեք, ձեր ախորժակը կարգավորում է եւ ձեր ախորժակը ավելի ժամանակին կփակվի. So maybe if you're having a fruit meal, maybe you want to start with an apple or some raw almonds. Եթե օրինակ մրգային ուտելիք եք ուտում, կարող եք սկսել այդ ուտելիքը կամ խնձորով կամ հում նուշով. If it's going to be a vegetable meal, maybe you want carrot sticks or other chopped up vegetables. Իսկ եթե բանջարեղենային ուտելիք եք ուտելու, սկսեք այդ ուտելու process-ը, օրինակ կտրտած բանջարեղենի ձողիկներով, գազար կամ այլ բանջարեղեն. Now, some foods will definitely make it so you are going to gain weight, and that is meat. Որոշ ուտելիքներ այնպիսին են, որ հաստատ ավելորդ քաշին կնպաստեն եւ դրանցից է միսը. Yep, meat eaters tend to throw around more weight, we say. Միս ուտողները ավելի շատ քաշ են ունենում սովորաբար. Meats that are especially tagged as being weight gain products are hamburger, beef, fried chicken, egg, bacon, or sausage and hot dogs. Սովորաբար այն ուտելիքները, որոնք որ նպաստում են ավելորդ քաշի ավելացմանը, դրանք են կովի միսը, տապակած հավը, ձուն, բեկոնը, մրգերշիկները, հոթ-դոգները եւ այլն. Incidentally, these will also all increase your risk of diabetes. Եվ սրանք նաև այն ուտելիքներն են, որոնք ձեր շաքարային դիաբետի հավանականությունը կմեծացնեն. But you might be thinking, I heard there was a diet that you ate only those kind of things and you lost weight, a diet called a low carbohydrate diet. Բայց դուք գուցե ասեք, մենք լսել ենք այդպիսի սննդակարգի մասին, որը կոչվում է ածխաջրերով քիչ ածխաջրային կամ ցածր ածխաջրային դիետա, որի արդյունքում մարդիկ ավելորդ քաշից ազատվում են. Well, I have news for you. People who use the high-fat, high-protein, low-carbohydrate diets have 4 times the risk of cancer. Մարդիկ ովքեր որ նմանատիպ դիետաներով են առաջնորդվում, այսինքն ճարպերով հարուստ, սպիտակուցներով հարուստ սննդակարգով եւ ցածր ածխաջրերով, նրանք 4 անգամ ավելի ավելացնում են իրենց քաղցկեղի հավանականությունը. And that's not the way you want to lose weight, through cancer. Եվ դա լավ տարբերակ չէ ավելորդ քաշից ազատվելու, եթե պետք է արդյունքում քաղցկեղ ժառանգես. Now, a lot of people think about going on a diet in order to lose weight. Շատ մարդիկ մտածում են, որ պետք է դիետա պահեն ավելորդ քաշից ազատվելու համար. And their idea of diet is to change how they eat till they achieve the weight they want and then go back to eating the way they used to eat. Եվ նրանք այսպես են պատկերացնում, մի որոշ ժամանակ փոխում են իրենց սննդակարգը, ուտելիքները եւ հետո վերադառնում են իրենց սովորական սննդակարգին. What ends up happening is they go on their diet for a while, lose weight, and then they start gaining more weight than they lost. Եվ պատահում է այն, որ նրանք կորցնում են այդ ավելորդ քաշը եւ հետո վերադառնում են իրենց սովորական ուտելու ձևին եւ ավելի շատ են քաշ հավաքում, քան նախկինում ունեին. So instead of thinking about diet as a temporary measure, what you need to do is change your lifestyle for a lifetime. Եվ ժամանակավոր դիետաներ պահելու փոխարեն ընդհանուր ձեր կենսակերպը փոխեք եւ ընդհանուր կենսակերպ սկսեք, որը որ ձեզ կօգնի. And so this is a serious consideration because what you really want to be is looking at your health
and your weight will tend to follow if you get healthy. Եվ սովորաբար, եթե դուք առողջ եք, ձեր քաշը դրան հետևում է, եթե առողջ եք, քաշը պակասում է։ Now, one diet that you can follow, that you can do for a lifetime, is to eat just plant-based foods. Մի սննդակարգ, որին կարող եք հետևել ամբողջ կյանքի համար, դա բուսակերային սննդակարգն է։ And when people were put on a plant-based diet with mostly plant-based foods, they found that they lost weight no matter how much they ate. Եվ մարդիկ, ովքեր որ փորձել են այս բուսական կամ բուսակերային սննդակարգը, պարզվել է, որ այդ մարդիկ անկախ նրանից, թե ինչքան են կերել, ամեն դեպքում ավելորդ քաշից ազատվել են։ Now, I'm not suggesting you overeat, but this is interesting that people could lose weight if they ate the right kind of foods. Ես խորհուրդ չեմ տալիս, որ չափից ավելի ուտեք, բայց հետաքրքիր է, որ մարդիկ, ովքեր որ բուսական սննդակարգով են սնվել, անկախ նրանից ինչքան են կերել, կրկին քաշ են կորցրել։ Now, it's interesting that when people use whole plant foods to lose weight, they can lose 3 times as much weight in a year as people who are adopting other diets. Հետաքրքիր է, որ մարդիկ, ովքեր որ սնվում են ամբողջական մթերքներով, 3 անգամ ավելի հավանական է, որ ավելորդ քաշից կազատվեն, քան մարդիկ, ովքեր որ ուրիշ սննդակարգերով են սնվում։ And they're 4 times more likely to keep going with that type of diet. Այսինքն մարդիկ, ովքեր որ բուսական եւ ամբողջական ուտելիքներով են սնվում, եւ նրանք 4 անգամ ավելի հավանական է, որ կշարունակեն այդ սննդակարգը։ So why do people tend to lose weight on a whole plant food diet, and why are they more likely to stick with it? Եվ այս հարցն է առաջանում, ինչի է, որ մարդիկ, ովքեր որ բուսական եւ բուսական սննդակարգով են առաջնորդվում, ամբողջական ուտելիքներ ուտելով, 4 անգամ ավելի հավանական է, որ շարունակեն եւ որ քաշ կորցնեն ավելորդ։ One of the reasons is that this type of food actually has good nutrition. Պատճառներից մեկը այն է, որ այս սննդակարգը հագեցած է լավ սննդանյութերով։ So let's take, for example, whole grains versus refined grains. Համեմատենք օրինակ ամբողջահատիկից պատրաստված ուտելիքները, համեմատենք մշակված։ Whole grains, for example, have 8 times as much chromium as refined grains. Օրինակ ամբողջական հատիկները 8 անգամ ավելի շատ քրոմ են պարունակում, քան օրինակ սպիտակ ալյուրը։ And your body needs minerals in order to feel satisfied that it's had enough to eat. Եվ ձեր մարմինը իրականում միներալների կարիք ունի, բավարար միներալներ են պետք ձեր մարմնին, որ մարմինը կշտության զգացում ունենա։ So you have a choice. Either you can eat 1 whole wheat dinner roll, or you can eat 8 white dinner rolls to get your minerals to feel satisfied. Դուք ընտրություն ունեք, կամ կերեք 1 ամբողջահատիկից պատրաստված հացի բլիթ, կամ կերեք 8 հատ սպիտակ հացից պատրաստված, սպիտակ ցորենից պատրաստված բլիթներ, որպեսզի ձեր միներալների պահանջը լրացնեք։ And it's very fascinating. If you want to fast and you've been on a diet eating whole plant foods that have all the nutrients, you don't get hungry on the fast nearly so much as people who are eating the refined foods. Եթե դուք ուզում եք ծոմ պահեք, հետաքրքիրն այն է, որ եթե ձեր սննդակարգը կազմված է նմանատիպ ուտելիքներից, ամբողջական կամ ամբողջահատիկից պատրաստված, դուք ծոմի ընթացքում այնքան չեք սովածանում, ինչքան այն մարդիկ, ովքեր որ ավելի մշակված ուտելիքներ են կամ ավելի պարզ ուտելիքներ են օգտագործում։
Now, what tends to make people gain weight is how many calories they eat. Ինչն է ստիպում մարդկանց, որ ավելորդ քաշ հավաքեն, հիմնականում դա կապված է կալորիաների քանակի հետ։ And so how you feel full is based more on volume than on the number of calories you eat. Եվ կշտության զգացողությունը կախված է ավելի շուտ ուտելիքի ծավալի հետ, քան կալորիականության հետ։ So if you eat food that's very high in calories, it'll take a lot more calories or more of that food to make you feel full than if you're eating food that's low in calories. Այսինքն, եթե դուք ուտում եք կալորիաներով հարուստ ուտելիքներ, ձեզ ավելի շատ ուտելիք է պետք, որպեսզի նույն ծավալը լրացնեք եւ որ կշտության զգացում ունենաք։ For example, how many heads of lettuce could you eat? Օրինակ, քանի հատ կարող եք սալաթի մարոլ հայերեն մոռացա ինչպես են ասում, քանի հատ այսպես սալաթի գլուխ կարող եք ուտել։ And if you ate one head of lettuce, you'd feel full. Եվ եթե սալաթի մի ամբողջական այդպես գլուխ ուտեք, կկշտանաք։ But you wouldn't get very many calories. Բայց շատ կալորիաներ չեք ստանա դրանից։ On the other hand, if you ate candy bars, how many could you eat before you felt full? Իսկ եթե շոկոլադ ուտեք, այսպես հատիկով շոկոլադ ուտեք, քանի հատ ուտեք, որպեսզի կշտության զգացում ունենաք։ But you would take lots and lots of calories in the process of eating those candy bars. Եվ քանի որ ավելի շատ եք ուտում այդ շոկոլադից, ավելի մեծ կալորիականությամբ հարուստ կլինի ձեր կերածը։ We would say that the candy bars are energy dense. Կարելի է ասել, որ էներգիայով հարուստ են այդ շոկոլադի կտորները։ Whereas the head of lettuce would be low energy dense food. Եվ կարելի է ասել, որ սալաթը կամ մարոլի գլուխը էներգիայով հարուստ չէ, աղքատ է էներգիայով։ So plant-based foods are very low energy dense, but they're very high nutrient dense, and they help you to lose weight. Եվ կարելի է ասել, որ բուսական սննդամթերքները էներգիայով աղքատ են, ցածր էներգիա են պարունակում, բայց սննդանյութերով հարուստ են եւ օգնում են, որ ավելորդ քաշից ազատվեք։ One of the reasons why plant foods are more nutrient dense and less energy dense has to do with how much fiber they have. Որպեսզի հասկանանք, թե ինչի են բուսական սնունդը, ինչի է կալորիաներով ավելի ցածր կամ էներգիայով աղքատ եւ սննդանյութերով հարուստ, պետք է հասկանանք, որ դա կախված է բջջանքի հետ։ And in fact, fiber reduces the amount of calories you eat. Բջջանքը նվազեցնում է կալորիականությունը, որը պետք է օգտագործեք, այսինքն ավելի քիչ կալորիականություն է օգտագործում բջջանքի հետևանքով։ And the fiber actually helps diabetics with their blood sugar control. Եվ բջջանքը օգնում է նաև դիաբետով տառապողներին իրենց շաքարը, արյան շաքարը կարգավորելու համար։ There's another important factor to managing your weight, and that is timing your meals, scheduling them, keeping at the same time every day. Նաև մի կարևոր գործոն կա եւ այն ուտելու ժամերն են, կարգավորելը ուտելու ժամերը կամ գրաֆիկով ուտելը։ People who eat at the same time every day tend to eat fewer calories. They have lower cholesterols and they burn more fat in a day.
Մարդիկ, ովքեր որ ուտում են օրվա մեջ նույն ժամին, ավելի քիչ կալորիաներ են օգտագործում սովորաբար, ավելի կարող են ավելի հաջողությամբ իրենց խոլեստերինի քանակը իջեցնեն եւ ավելի շատ ճարպ են այրում օրվա ընթացքում։ You want to treat your mealtime a little bit like an airport schedule. If you miss an airplane, there's no getting on it once it's in the sky. Ուտելու ժամերը կարելի է համարել ինչպես օդանավակայանի չվացուցակ, որի արդյունքում եթե ինքնաթիռը թռավ, այլևս հետ չես կարող բերել։ And on that schedule, you want to make sure that you include breakfast. Եվ այդ չվացուցակի մեջ հաստատ մենք պետք է ներառենք նախաճաշը։ If people skip breakfast, they do not tend to eat fewer calories for the day. Երբ որ մարդիկ հրաժարվում են նախաճաշից կամ նախաճաշը բաց են թողնում, իրականում ավելի քիչ կալորիաներ չեն օգտագործում օրվա ընթացքում։ In fact, they just shift later in the day when they eat their calories. Իրականում նրանք տեղափոխում են օրվա ավելի ուշ ժամերը այդ կալորիաները օգտագործելու համար։ And if they eat in the evening, then they're much more likely to make the food into fat on their body than if they eat the same food in the morning. Եվ նույն ուտելիքը եթե երեկոյան եք օգտագործում, ավելի հավանական է, որ ճարպի կվերածվի, քան երբ որ առավոտյան եք օգտագործում։ Now, there's two ways your body gets energy. Երկու ձև կա ձեր օրգանիզմի համար օգտագործելու էներգիան։ One way is through eating food. Մի ձևը ուտելիքը ուտելու ընթացքում է։ The other way is through your sleep. Մյուս եղանակը քնելու միջոցով է։ If you don't get sleep, you tend to make up for it by eating food. Եթե մենք բավական չենք քնում, սովորաբար դրա տեղը հանում ենք, այսպես ասած, շատ ուտելով։ So if you have trouble sleeping, you might be eating more food too. Եթե դուք քնելու խնդիր ունեք, գուցե որ շատ հավանական է, որ ավելի շատ ուտելիք օգտագործեք։ Now, we like to look at people who have actually gotten their weight off and kept it off. Մենք ցանկանում ենք նայել այն մարդկանց, ուսումնասիրել այն մարդկանց, ովքեր որ ավելորդ քաշից ազատվել են եւ այդպես շարունակել են ավելորդ քաշից զերծ։ People who are successful at weight loss tend to exercise every day. Մարդիկ, ովքեր որ հաջողակ են ավելորդ քաշից ազատվելու մեջ, այն մարդիկ են, ովքեր որ ֆիզիկական վարժություններ են կատարում օրվա մեջ։ And they tend to plan their meals. Եվ նրանք պլանավորում են իրենց ուտելու ժամերը։ They don't just look at their watch and realize it's mealtime and go running for the local fast food restaurant or to the refrigerator. Նրանք չեն նայում իրեն ժամին եւ հասկանալով, որ ուտելու ժամն է, վազում են կամ արագ սննդի կետերից մեկը կամ դեպի սառնարանը։ What they do is they have a schedule and a plan of what they're going to eat at each meal. Նրանք ունեն պլան եւ պլանավորում են ինչ են ուտելու ամեն ուտելու ժամանակ։ And they eat the same on weekends as on weekdays. Եվ նրանք, ասենք, շաբաթ-կիրակի օրերին նույն կերպ են սնվում, ինչ որ շաբաթվա մյուս օրերին։ And they keep diaries of how their progress is with their diet and their weight loss. Եվ նրանք օրագիր են պահում իրենց առաջընթացի մասին, իրենց կալորիաների մասին եւ իրենց քաշի առաջընթացի մասին։ They eat low energy dense foods. Նրանք էներգիայով աղքատ ուտելիքներ են օգտագործում։ And they eat breakfast regularly.
Եվ նրանք ուտում են նախաճաշ ամեն օր. And so these are people that are successful at losing weight. Այսպիսով սրանք այն մարդիկ են, ովքեր որ հաջողության են հասնում քաշ կորցնելու մեջ. Now, another factor in success that sort of plays into this is whether or not you have self-control. Եվ նաև մի գործոն, որը որ մեծ դեր է կատարում այստեղ, դա ձեր ժուժկալությունն է, թե ինչպես եք կառավարում ձեզ. Self-control is a function of the frontal lobes of your brain. Ինքնատիրապետումը ձեր ուրեմն գլխուղեղի ճակատային հատվածի ֆունկցիաներից մեկն է. And brain scans show that people who have better self-control have more active frontal lobes of their brain. Եվ հետազոտությունները ցույց են տալիս, որ այն մարդիկ, ովքեր որ ուղեղի սկանը ցույց է տվել, որ մարդիկ, ովքեր որ իրենց ավելի լավ են կառավարում, այս ճակատի դիմային հատվածը ավելի ակտիվ է. And you might be thinking, well, maybe I should scan my brain to see if there's a reason why I can't resist food. Գուցե մտածում եք, որ պետք է մենք էլ մեր ուղեղը նկարենք, տեսնենք ինչի է, որ չեմ դիմանում եւ տրվում եմ գայթակղությանը. But what you just need to do is exercise that part of your brain. Use your choices. Choose you this day whom you will serve. Բայց ինչ պետք է անեք, պետք է ուրեմն վարժեցնեք ուղեղի այդ հատվածը, ինչպես Աստվածաշնչում է ասում, ընտրեք ում կծառայեք. Now, I had a doctor friend who found a good way to help people lose weight. Ես մի բժիշկ ընկեր ունեի, որը շատ լավ միջոց էր գտել մարդկանց համար, ովքեր որ ուզում էին ավելորդ քաշից ազատվել. He would have them write an important Bible promise on a index card and keep it in their pocket. Նա ստիպում էր, որ մարդիկ Աստվածաշնչից շատ կարևոր խոստում գրեն մի քարտի վրա եւ պահեն իրենց գրպանում. And whenever they felt tempted to eat more than they knew was good for them, they were to take the 3x5 card or the index card out of their pocket and read the promise. Եվ երբ որ այդ մարդիկ գայթակղության էին ենթարկվում, նա ասում էր հանեք այդ քարտը եւ կարդացեք վրան ինչ է գրված. That way the person had a plan that would keep them from falling into temptation. Եվ այսպիսով մարդիկ պլան ունեին, պլանավորում էին ինչ պետք է անեն, եթե փորձությանը հանդիպեն կամ գայթակղությանը. So you always have a replacement ready. So when you feel like giving into temptation, have a rescue plan. Եվ երբ որ մտածում եք, որ պետք է գայթակղության ենթարկվեք, պլան ունեցեք. Would you like me to read the Armenian one? The Armenian verse from the Bible? Sure. I'll just, yeah. Ուրեմն առաջի Կորինթացիս 10:13-ում ասվում է ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, բացի մարդկային փորձությունից, բայց Աստված հավատարիմ է, որը չի թողի ձեզ կարողությունիցը վեր փորձվելու, այլ փորձության հետ ելք էլ կպատրաստի, որ կարողանաք համբերել. And so when you're tempted, you need to already have thought in your mind of ways in which you can resist that temptation by replacing the bad thing with something good. Եվ եթե գիտեք, որ պետք է փորձություն լինի կամ գայթակղության ենթարկվեք, ձեր ուղեղի մեջ պլանավորեք արդեն ինչով եք փոխարինելու այդ վատ մթերքը, ինչ լավ մթերքով եք փոխարինելու այն. So rather than eat too much, take a walk. Եվ փոխանակ շատ ուտեք, գնացեք քայլելու. Rather than snack between meals, drink cold water. Փոխանակ որ հիմնական ուտելուց զատ ծամեք կամ
ուտեք, սառը ջուր խմեք։ Rather than eat more food than is wise, you take a lesser portion and you find ways to enjoy it more rather than eating more. Փոխանակ շատ ուտելիք ուտեք կամ ավելի շատ ուտեք, քան խելամիտ է, ավելի քիչ սկսեք ուտել եւ ավելի շատ փորձեք ավելի շատ վայելել։ All right, bottom line, obesity is at an all-time high, largely because people are eating high-calorie food while engaging in little or no calorie-burning physical activity. Եվ կարելի է ասել, որ գիրությունը աճում է ամենաշատը այն պատճառով, որ մարդիկ ուտում են կալորիականությամբ հարուստ ուտելիքներ եւ այնպիսի կյանք չեն վարում կամ գործողություններ չեն անում, որը կօգնի ազատվել այդ կալորիաներից կամ այրել կալորիաները։ The key is to replace high energy dense food items with unrefined whole plant food items, replace all beverages with water, and replace sedentary lifestyle habits with more physical activity. Կարելի է սրա հետ կապված կամ օգնելու համար կարելի է էներգիայով հարուստ ուտելիքները փոխարինել էներգիայով ավելի ցածր ուտելիքների հետ եւ նրանք եւ մշակված ուտելիքները փոխարինել ամբողջական ուտելիքների հետ, բոլոր ըմպելիքները փոխարինել ջրով եւ նստակյաց կենսակերպը փոխարինել ֆիզիկապես ակտիվ կենսակերպի։ And so, in summary, Եվ ամփոփելով, you want to plan your meals with modest portions of low energy dense, high nutritionally dense whole plant foods and keep the menu simple. Եվ ամփոփելով կարելի է ասել, որ պլանավորեք ձեր ուտելու ժամերը, քիչ բավարար քանակով կերեք, էներգիայով ոչ հարուստ ուտելիքները, որոնք որ սննդամթերքներով հարուստ են եւ ամբողջական ուտելիքներից են պատրաստված եւ մենյուն ձեր ուտելիքի մենյուն հասարակ պահեք։ You want to put all the food you're going to eat on your plate at the start of the meal and keep written records of what you eat and what your weight progress is. Այն ուտելիքները, որոնք որ ցանկանում եք ուտել, ուտելուց առաջ, ուտելու հենց սկզբից դրեք ձեր ամանի մեջ եւ գրավոր հետևեք ձեր առաջընթացին։ You want to eat breakfast regularly every day and keep a strict schedule. Skip the evening meal if you're going to skip a meal, and fasting a day a week can also be helpful. Կերեք նախաճաշ ամեն օր եւ նույն ժամին խիստ ռեժիմ սահմանեք, եթե պետք է որ ուտելու մի ժամը բաց թողնեք, բաց թողեք ընթրիքը եւ շաբաթական մի օր ծոմ պահեք, դա շատ օգտակար է։ Eat only natural foods that do not feed addiction or overpower rational decision making. Eat for strength and not for drunkenness. Կերեք միայն բնական ուտելիքներ, որոնք չեն գրգռում կամ չեն խթանում ախորժակը եւ ձեր ռացիոնալ որոշումներ կայացնելուն չեն վնասի։ Կերեք ուժի համար եւ ոչ թե խնջույքի համար։ Chew your food well and choose foods that require chewing. Լավ ծամեք եւ ընտրեք ուտելիքներ, որոնք պետք է լավ ծամել։ Drink plenty of water between meals, up to 30 minutes before a meal, and wait 2 hours after the meal. For your next water. Sorry. And wait 2 hours after the meal for your next water. Խմեք բավարար քանակով ջուր, 30 րոպե
ուտելը սկսելուց առաջ եւ սպասեք 2 ժամ ուտելուց հետո նոր խմեք ջուր։ Exercise regularly outdoors in the fresh air and sunshine, and do a little bit of resistance activity or weightlifting too, if it's practical. Հաճախակի վարժություններ արեք կամ մարզվեք, քայլեք դրսում մաքուր օդին եւ արևի տակ եւ ծանր քաշային վարժություններ կարելի է անել ծանր քաշ բարձրացնելու, եթե հնարավոր է կամ հարմար է ձեզ։ And take regular time for good sleep. Եվ կարգավորեք ձեր քնի ժամանակը, որպեսզի բավարար քանակով քնեք։ And establish a plan for your known weaknesses, and with God's help, make them your strengths. Պլան մշակեք ձեր իմացած թուլությունների հետ կապված եւ Աստծո օգնությամբ դրանց դարձրեք ձեր ուժեղ կողմերը։ All right, if you go to our website, which is northernlightshealtheducation.com or rev14.com, you can download a paper, a written document with all this information in it. Եթե գնաք բժշկի ինտերնետային էջը կամ վեբսայթը, որը կոչվում է Northern Lights Health Education, մենք ունենք այս էջը այսպես գրանցված ունենք մեր կոմենտների մեջ, կտեսնեք եւ կարող եք այնտեղից այսպիսի գրավոր ինֆորմացիան ներբեռնել կամ պահպանել այս թեմայի հետ կապված։ If you look on the left-hand side in that column, you'll see a button that says Presentation Handouts. Եթե նայեք ձախ կողմում գրված է presentation handouts, այսինքն անվճար տրվող ինֆորմացիա։ And that's where you'll find the written materials that go along with these lectures. Եվ այստեղ կգտնեք այն գրավոր ինֆորմացիան, որ այս սեմինարների հետ համապատասխանեցված է։ All right, time for questions, I guess. If anyone has any questions, we didn't mention in the beginning of our presentation, but if anyone has questions, you can either type in our Zoom comment section or in the YouTube comment section. I will read both of them, or you can unmute yourselves and ask the questions. Եթե հարցեր կան, կամ գրավոր գրեք YouTube-ի կամ Zoom-ի էջում, կոմենտների հատվածում, այս chat-ի մեջ, կամ անջատեք ձեր, այսինքն միացրեք ձեր միկրոֆոնը եւ հարցերը տվեք։ I think someone's Am I hearing someone's microphone or not? Because I think we lost connection with a few people. Հարցեր կան, քաշի վերաբերյալ, ավելորդ քաշի վերաբերյալ, եթե հարցեր կան, ձեր միկրոֆոնը միացրեք եւ հարցերը տվեք կամ գրեք։ Եթե կարելի է միկրոֆոնը միացրու, հարցը կարող ես ձևակերպել ինքը տալ, ինչ ես արել ու ինչ չի ստացվում։ I have a question here. The person says that they can't get rid of excess weight.
I'm just suggesting that they unmute themselves and ask the question themselves as to what they've done and why they think it's not working. Ես ինքս չեմ ուզում ուղղակի ոնց որ իմ կարծիքը ավելացնեմ հարցին, դրա համար միկրոֆոնը անջատի դու ինքդ, հա, հարցը տուր։ Սուսի ջան, ուրեմն ուզում էի ասեմ, ես ամեն ձևով իմ սննդակարգին հետևում եմ այդ ածխաջրերը, հիմնական հանել եմ, այս մի տարուց ավելա չեմ ուտում։ Ասենք աշխատում եմ առողջ բաներ ուտեմ, բայց քաշս ընդհանրապես չի իջնում։ Չեմ հասկանում դա ուտելու հետ կապված, թե ուրիշ խնդիրներ կա, որ խանգարում է քաշը իջնի։ So the person is saying that they have removed carbohydrates from their diet. Pretty much they are trying to eat as healthy as possible, but they don't seem to be losing weight. So what could they have been doing wrong? Yes, it's a bit of a misnomer that taking carbohydrates out of your diet is the solution. And in fact, all these gurus that are suggesting a low carbohydrate diet, if you look at them themselves, most of them are overweight. They're just trying to sell a book. And the best thing to do is choose carbohydrates that are high in fiber, unrefined, and that'll be the key, whereas just taking all the carbohydrates out leaves you with nothing but fat and protein, and fat is still fat. Ուրեմն կա այսպես սխալ ինֆորմացիա, որի հիման վրա մարդիկ ովքեր որ ուզում են օրինակ իրենց գիրքը վաճառեն կամ եթե կտեսնեք այդ խորհուրդները տվող մարդիկ հենց իրենք ավելորդ քաշ ունեն կամ գեր են, որոնք որ ասում են, որ ածխաջրերը պետք է հանել սննդակարգից, ոչ թե պետք է ածխաջրերը հանել, այլ պետք է պարզ կամ մշակած ածխաջրերը փոխարինել բարդ ածխաջրերով, ոչ մշակած ամբողջական ածխաջրերով։ Եվ եթե ածխաջրերը հանեք ընդհանրապես ձեր սննդակարգից, կմնա ընդամենը ճարպը եւ սպիտակուցը, որի արդյունքում ավելի շուտ քաշ կհավաքեք։ Փաստորեն ածխաջրերը հանելը դա չի օգնի։ Սոսե ջան, հաց չեմ ուտում, էդ էլ հաշվի առ։ Ինձ թվում է պետք է նաև նշես ինչքան ես ջուր խմում եւ ինչ հաճախականությամբ ես ուտում առհասարակ։ 2 անգամ օրը։ Ու ընթացքում ոչ մի բան։ Ոչ մի բան չեմ ուտում, ջուրը շշով մոտս դրած, անդադ փորձում եմ խմեմ գոնե մի 2 լիտրը։ Բայց քաշս 75-ից ճիշտում ես 2 տարի հաց չեմ ուտում։ Մակարոն եղեն, դրանք բոլորը հանել եմ հացահատիկից ամեն ինչ։ So she's saying that every type of wheat, every type of grain has been eliminated from the diet, and she is eating only twice a day, but not seeing any result. Also, I tried to ask about the water intake. She said that she has 2-liter bottle of water next to her, and she's trying to drink as much as she can, but she's trying. Yes, well, she might review this talk online with her YouTube and see if there aren't more points that she can follow and try implementing. And a lot of people don't realize that if they ate more fresh fruits and vegetables, that it would make a difference. Կարող ես օրինակ YouTube-ով նորից նայել այս սեմինարը ու տեսնել ինչեր կա, ինչ կետեր կա, որ կարող ես ոնց որ ընդգրկել սննդակարգի մեջ ու մի բան, որ շատ օգտակար է, նաև այն, որ
ինչքան թարմ բանջարեղեն ու մրգեր օգտագործես, այնքան ավելի մեծ տարբերություն կտեսնես։ Բարձր Սուսե ջան։ I forgot I had a question, and obviously the person themselves is not asking the question, but I have heard about this type of a lifestyle, Dr. Clark, that if you eat and people have reported to have lost weight on 4 or 5 times, eating 4 or 5 times a day, smaller portions. But more often, I've been recommended this as well when I was pregnant. One of the naturopaths, I guess, not just the naturopaths, everyone actually, even online it says, especially if you're pregnant and you can't eat too much food, it's best to eat less food and more often. What do you say about that type of advice? One of the things we learn from science is that if a person is eating many times a day, it dramatically increases your risk of colon cancer. And people with colon cancer definitely lose weight. And losing weight through that type of mechanism is very hazardous. Your body was made to eat twice a day, at most 3 times a day, and on a very strict schedule. Most of the time when people eat little tiny meals all day long, they don't stick on a schedule. And what happens is you start stacking your meals. So your stomach always feels a little bit full. But then you risk stomach cancer and reflux disease. You definitely increase your risk of diabetes. When people don't realize the true nature of physiology, they come up with all these funny things that really, maybe they work because, well, for example, it's kind of like taking your car and you want to stop your car. Well, you can stop your car by putting it into reverse, but you probably will only do it once or twice before your transmission is ruined. But it worked. And yet it isn't the way you stop a car. You want to put on the brakes, you want to apply them with the brake pedal. So using wrong techniques, trying to jam the machinery backwards in order to make you lose weight isn't the best way. You have to look at the overall picture on how you're going to stay healthy for a lifetime and not end up losing weight because you have cancer. Հարցս նրա մասին էր, թե էլի եմ լսել ես, որ մարդիկ, ովքեր որ ուտում են հաճախ եւ քիչ չափաբաժիններով նիհարում են։ Բժիշկը ասում է, որ այո, այդպես հնարավոր է, որ քիչ եւ հաճախ ուտելով նիհարել, բայց նախ մարդիկ, ովքեր որ այդ սննդակարգին են հետևում, նախ նորմալ գրաֆիկ չունեն ուտելու, հետո հաճախ ուտելու դեպքում հաստաղիքի քաղցկեղի հավանականությունը մեծանում է եւ հաստաղիքի քաղցկեղ ունեցող մարդիկ նաեւ քաշ են կորցնում։ Դա չի նշանակում, որ դա առողջ տարբերակ է քաշ ավելորդ քաշից ազատվելու։ Օրինակ մեքենայի օրինակը բերեց, որ եթե մարդու ֆիզիոլոգիան լավ ես հասկանում, կհասկանաս, որ նաև մեքենան, եթե մեքենան ցանկանում ես կանգնեցնել, կարող ես հետ գնալ։ Եթե մեքենան դնես հետ գնալու մեխանիզմի վրա, մեքենան կկանգնի, բայց դա ճիշտ ձևը չէ մեքենան կանգնեցնելու, այսինքն պետք է մտածենք ընդհանուր առողջության մասին, երկարաժամկետ առողջության մասին, ոչ թե կարճաժամկետ ինչն է օգնում, որ ազատվենք ավելորդ քաշից։ Ունենք այլ հարցեր, թե ոչ։ Okay, I think we don't have any more questions. I can't see any more questions in the chat box for our YouTube. Եթե հարցեր չունենք, վերջացնենք այսօրվա սեմինարը, եթե հարցեր ունենք, դեռևս ժամանակ կա, մի հարցել ընդունենք։ Սոսե, իսկ կարամ ոչ նիհարելու հետ կապված հարց տա։ Հա, ինձ թվում է, հա։
Թե դա ուրիշ ժամանակ համար կարամ ասեմ, ուզում էի հարցնեմ, կարա ասի բժիշկը օրգանիզմի խոլեստերինը ինչ սննդակարգով կարելի է պակասացնել, որ դեղեր չօգտագործենք սնունդով։ So the question is if the cholesterol levels are high in terms of food and nutrition, what can we do so we don't resort to taking supplements? Good question. A lot of people suffer with high cholesterol, and there's always a drug out there that people are given for their high cholesterol, but the drugs tend to cause problems as well. Anything you eat that is high in fat requires cholesterol to process it. So the more fat you eat, the higher your cholesterol goes. Ուրեմն խոլեստերինի հետ կապված հարցը սրանում է ինչքան որ բարձր յուղայնությամբ ուտելիքներ եք օգտագործում, այնքան ձեր խոլեստերինի քանակը կարող է աճել։ Որպեսզի ճարպը յուրացնի մարմինը կամ մարսի, խոլեստերին է անհրաժեշտ եւ դրա պատճառով խոլեստերինը բարձրանում է։ Մերսի։ And I guess no animal products, no eggs, I'm assuming, because is that true? Is that like the one of the highest cholesterol rich foods that you can use, Dr. Clark? Eggs? Yes, eggs are very high in cholesterol. One egg will have about 220 milligrams of cholesterol. And animal products with its animal protein will make your liver raise your cholesterol in your body. Հիմնականում կենթանական սնունդները հատկապես ձուն, մի ձուն ունի 220 միլիլիտր խոլեստերին եւ առհասարակ կենթանական մթերքները կբարձրացնեն խոլեստերինը։ We'll have to do a whole talk on cholesterol sometime. That's true, because there is a dilemma as well about cholesterol. People that are low in vitamin D tend to eat too many eggs to raise the vitamin D levels. And then what happens is they raise the cholesterol together with it. Oh, yeah. Interesting. That's what I have observed. Yeah. There was a person that asked or suggested a topic on ulcerative colitis. So the question came 2 days before we did this topic, Dr. Clark, and the person was asking, could you either comment on this condition, what you would recommend? They asked about medication as well, if any, and lifestyle changes, what they can do to help their ulcerative colitis. Yes, so we can do a whole presentation on that. The presentation I have that covers that thoroughly is called Autoimmune Inflammatory Diseases. And really, it's a whole lifestyle that would take a whole big discussion. But just to put a couple pointers out, one thing that's very dangerous for ulcerative colitis is vinegar. Vinegar is in bread, vinegar is in condiments, vinegar is in tomato sauce, for example, or in mayonnaise. It's in salad dressings, it's in most breads. Vinegar was what we use in laboratory animals to create ulcerative colitis. So if you're eating vinegar in any form in any of your food, you're probably compounding the problem. Ուրեմն հարցը տվեցի խոցային կոլիտի հետ կապված, քանի որ այս հարցը ինձ տվել էին, որ բժշկի հետ քննարկենք, արդյոք նա խորհուրդ կտա ուտելիքներ կամ դեղամիջոց, եւ եթե ոչ, բժիշկն ասում է, որ նաեւ մենք կարող ենք
սեմինար անցկացնել հենց աուտոիմուն այս խնդիրների հետ կապված եւ հենց սրա հետ կապված, բայց հիմնական խթանող կամ հիմնական խանգարող բաներից մեկը, որ կարելի է օգտագործել, դա քացախն է։ Քացախը օգտագործում են տարբեր բաների մեջ, սալատների վրա լցնելու համար, հացի մեջ է օգտագործվում տարբեր բաների մեջ եւ լաբորատորիայում ուրեմն այս հիվանդությունը առաջացնելու համար քացախ են օգտագործում, այնպես որ ամենախանգարող, ամենավատ բանը այս հիվանդության համար քացախն է, բայց եթե առաջարկությունը կա, կարելի է մի ամբողջական սեմինար կազմակերպել հենց դրա հետ կապված։ Okay, I think we can wrap up for today and with all the questions and everything. We want to thank everyone who has joined on YouTube and on Zoom. The recording will be available shortly. And because it's live on YouTube, the recording will be there straight after. We will post it on Rumble as well. We want to remind everyone to go on Dr. Clark's webpage as well. It's full of very good information, recipes, and free handouts, information sheets. So yeah, go ahead and do that. Our next meeting, we want to confirm it is 27th of December. Is that still okay, Dr. Clark, to go ahead with that? Yes, that should be good. 27th, Monday. Ուրեմն մեր հաջորդ հանդիպումը այս ամսվա դեկտեմբերի 27-ին է, նորից երկուշաբթի, կփորձենք կազմակերպել երկուշաբթի օրերը, տարածեք, հրավիրեք նաև ձեր ընկերներին, որպեսզի միանան կամ YouTube-ով կամ Zoom-ով, տվյալները նույնն են, այն տվյալներով, ինչ որ օգտագործել եք միանալու համար այսօր, նույն տվյալները կարող եք օգտագործել, դրանք Zoom-ի տվյալները չեն փոխվելու։ Հարցեր եւ առաջարկություններ ունենալու դեպքում գրեք կամ իմեջին կամ hենց ինձ եւ այցելեք բժշկի ինտերնետային էջը տարբեր անվճար ինֆորմացիայի համար եւ նաեւ մեր Facebook-յան էջը շուտով կսկսենք live Rumble-ով էլ այս սեմինարները անել, այնպիսով շնորհակալ ենք բոլորին, ովքեր միացան եւ կտեսնենք բոլորիդ մյուս երկուշաբթի ամսի 27-ին նույն ժամին 3-ին. Thank you very much, Dr. Clark. We were very blessed with all the good information that you always have for us, and we're looking forward to the 27th next Monday, same time. All right. What topic were you thinking you'd like on that time? We can either discuss the autoimmune inflammatory diseases, or the other thing that is quite common and quite good to cover, I think, is diabetes. So. All right. Yes, diabetes would be a good follow-up to this obesity talk. Or we can do autoimmune if that's of more interest. Ուրեմն կամ շաքարային դիաբետը հաջորդ անգամ դրա մասին կխոսենք, կամ քանի որ հարցեր առաջացել խոցային կոլիտի մասին, կարող ենք առհասարակ աուտոիմուն հիվանդությունների մասին խոսել։ Կխնդրենք, որ ակտիվ լինեք, գրեք, ինչ թեմաների մասին եք ուզում խոսել, եւ կփորձենք հենց այդ թեմաների մասին խոսել. We can go with the diabetes first, and then because it is someone says the autoimmune inflammatory diseases, so I'm not sure. Well, we can discuss it over email and make a decision. Yeah, okay. I guess depending on interest and what we decide, we will cover that. And we have a comment here that says, thank you very much for the good information.
You're welcome. Okay, well, we will see you all next Monday. Thank you very much again, Dr. Clark. See you next week. Okay, God bless. Thank you, you too. Bye. Bye. Հաջողություն բոլորին, կտեսնվենք մյուս շաբաթ, մնացեք ակտիվ և մեկնաբանություններում տեղյակ պահեք ինչի մասին կուզենաք զրուցել։ Հաջողություն կրկին